Վարչախումբը ժողովրդի դեմ պայքարում կիրառում է երկու հիմնական միջոց՝ ահաբեկել, վախ սերմանել հասարակության շրջանում եւ երկրորդ՝ հնարավորինս հիասթափեցնել, որպեսզի մարդիկ չհավատան իրենց ուժին եւ հաղթանակին։ 2013 թվականի նախընտրական շրջանում Սերժ Սարգսյանը Գյումրիում բացեիբաց հայտարարեց. Շանսը ո՞րն է իմ շանսը 100-ից 90 խփեմ, 80, 70 թե 60 էտա, ինչքան ուզես այնքան խփենք։ Սերժ Սարգսյանի այս հոխորտանքը թասիբի գցեց գյումրեցիներին, իսկ թասիբի ինքնն արտահայտվեց ընտրության օրը զանգվածաբար քվեարկությանը մասնակցելով։ Արդյունքը եղավ այն, որ նույնիսկ կեղծիքների միջոցով Սերժ Սարգսյանը հավաքեց 26%-ից պակաս ձայն, այսինքն 74% ոչ։ Գյումրիի փորձն ապացուցում է, որ անգամ այդ դեպքում իշխանության ընտրակեղծարարության հնարավորությունը հակառակ համեմատական է քվեարկությանը մասնակցողների ակտիվությանը։ Այսինքն, ռեժիմի ընտրություններ կեղծելու հիմնական ռեսուրսը քվեարկությանը ժողովրդի պասիվ մասնակցությունն է, իսկ որքան մեծ է քվեարկությանը իրական մասնակցությունը, այնքան փոքրանում է կեղծելու հնարավորությունը։ Սերժ Սարգսյանը հիմա էլ է հոխորտում իր վստահելի բազմահանցագործների բերանով։ Մասնավորապես Սյունիքի տխրահռչակ մարզպետը հայտարարում է. Ամենաբարձր ցուցանիշն Սյունիքն է ապահովելու։ Ինչի հաշվի։ Նաև Քանի տոկոսը Այսինքն Քեզ քանի տոկոս է պետք։ հրամաններ եք Քեզ քանի տոկոս է պետք, ասա հիմա։ տոկոսն ասել, որ ապահովել։ Ինձ ոչ մեկը նման հանձնարարություն չի տալիս, այսինքն կսե որոշում։ Չեմ կարծում առաջիկա մի 50 տարում հանրապետական ռեժիմ փոխվի։ Ակտիվ մասնակցության եւ համազգային ոչի դեմ Սերժ Սարգսյանն ու իր վարչախումբը փրկություն չունեն։ Դրա համար անհրաժեշտ է դեկտեմբերի 6-ին միամուր գնալ ընտրատեղամաս, ոչ ասել Սերժ Սարգսյանի իշխանության հավերժացմանը։